Բարև ձեզ ընկերներ, խաղաղություն ձեզ։ Մի հատ հետաքրքիր էլի թեմայից եմ խոսում, բաժանությունների էլի մասով, հա։ Երեկ մի հատ ընկեր ունեի, աղջիկ էր։ Ամուսնացած են, շատ լավ իրականում զույգեր են։ Եկել էր իրականում բողոքում էր ամուսնուց, որ ուզում է գնա, չգիտեմ, այդ գիշերային ակումբներ եւ այլն, խմելու, ծխելու, շնության մեջ եւ այլն։ Գիտես, գիտես ինչն է հետաքրքիր։ Նեղվելու է այդ փաստը։ Ես այդ տեղում չեմ կարող արդարացնեմ, որովհետեւ դրա մեջ բարի ինչ որ նշոլ չկա։ Բայց գիտես, զարմանում եմ այն տղերքի վրա, որ գնում են ուրիշի մերկ մարմնին նայում են, դա իրանց համար երջանկություն է։ Այդ մարդիկ ամենաողորմելի մարդիկ են այս աշխարհի վրա, ճշմարտություն եմ ձեզ ասում։ Այդ կանայք իրանց նեղ տեղից դուրս են եկել, իրանց ունեցած մարմինը վաճառում են։ Ինչ որ մեկն էլ մտածել է, որ կարա էդի շահույթ սարքի, որովհետև ողորմելի մարդիկ շատ կան, որ այտենց գնում են ու ուրիշներին, այտենց մերկ մարմիններին են նայում ու երջանկանում են։ Զարմանում եմ, ընկերներ, զարմանում եմ։ Իրականում կայացած տղամարդը լավ տղեն դա չի անի, ընկերներ։ Դա չի անի։ Մանավանդ ամուսնացածը։ Դի ոնց ձեզ ասեմ, այն որ Աստված քեզ թույլ ա տվել, որ մեր կնոջը նայես, մենակ քո կնոջը, ոչ թե տենց ինչքան աղջիկ կա, տենց ցանկանաս ու նայես։ Գիտես, ես զարմանում եմ, որ դուք դրանով պարծենում եք, տղերք։ Արա հետո ասում եք մենք լավ տղա ենք, արա հետո ասում եք ախպեր, մենք ճիշտը հարգող սիրող տղա ենք։ Դրա ճիշտը ո՞րն է, որ մեկ իր նեղությունից իր մարմինը ծախում է, դուք է գնում եք, նայում եք, ձեռ եք տալի, պրիտոմ ձեր կնանիք էլ այնտեղ նեղվում են։ Դրա ճշմարտությունը որտեղ է, տղերք։ Չէ՞ որ ախպեր խոսք եք ձեր կնկան տվել, քահանայի մոտ եք խոսք տվել ու այնտեղ հաստատ գիտեմ այդ եկեղեցում մի 20-30 հոգի, եթե ոչ ավել կանգնած եք։ Տղամարդավարի Աստծու առաջ ասել եք, երդվում եմ ես, որ այս մարդու հետ եմ, իրան չեմ նեղացնի, իրան չեմ ցավացնի, բացի այդ Աստվածաշնչում էլ գրած է։ Զարմանում եմ, այ ախպեր, եթե դուք խաբելով խաբում եք Աստծուն, քահանային ու ժողովրդին ու ձեր կնկան, ախպեր, որտե կարաք ձեր լավ տղությունը ցույց տաք, որտե, եթե դուք մի տեղ թերանում եք, հասկանում ես, հետո եք խմում եք, որ ասենք, չգիտեմ, բավարարեք ձեզ, հա, հասկանում եք, հետո այդ պարծենում եք, որ էդի, ասենք, էդի պետքա պետք է անենք։ Ուզում եմ հասկանամ, ընկերներ, այդ ճիշտը ուրդեղից է ծնվում։ Որ մեկը կարա այդ ճիշտը ոնց որ այդպեսին հիմնավորի, պատկերացիք, չկա դա ճիշտ, ընկերներ։ Որ մեկը դել ցանկանա այդ ճիշտը ուզենա տենց արդարացնի իրան, չարա ու սուտը իրանից է դուրս գալի։ Ճշմարտությունով ձեզ ասում եմ։ Ու դուք կայացած տղամարդիկ եք ձեզ համարում, ընկերներ, ու դուք երեխեք ունեք։ Զարմանում եմ, որ ասենց, գիտես, սիրտս տրաքում է, էլի, այս էս նայում եմ, ես էլ էի դրա մեջ, ընկերներ, ես էլ էի բռնված, ես էլ էի բռնված։ Բայց մեծ ցավի մեջով անցա, հա, երբ որ այդ ամեն ինչը փոխվեց, հասկացա, որ ես մի չարիքի մեջ բռնված ողորմելի կերպար էի, ասես խիղճս հիմա որ հիշում եմ իրականում ես ով եմ եղել, խիղճս տալիս զզվում է ինձնից, գիտես, բայց պարծանք ունեի, յանի ես լավ տղա եմ։ Ասում էի, տենց է, էլի ճիշտ տղա եմ։ Բայց դա ոնց կարա էդի ճիշտ տղա լինի։ Աստվածաշնչի մեջ վայ այդ մարդուն ասում, վայ այդ մարդուն, ասենք ոնց ասեմ, զզվելի այդ մարդուն Աստծո աչքերին։ Ասենք ոնց ասեմ, էլ չգիտեմ էլ ոնց բացատրեմ։ Ընկերներ, հետ կանգնեք այդ ցանկություններին։ Այն ձեր չար ընկերները, որ ասում է չար ընկերակցությունը ապականում է բարի վարքը, դա ճշմարտություն է, որ դուք տուն տեղ ունեք, բայց չար ձեր ընկերները ձեր ուղեղը լվացել են, որ չգիտեմ, ասենք այդ լևի գնալը կամ սիրած ունենալը բարի է։ Դրանք սատանայից են, ախպեր, դրանց մեջ բարի բան չկա, դրանց հետ սկի հաց մի կիսեք, պատկերացիք, դրանք ոնց ասեմ, դրանք կործանման են տանելու ձեզ։ Ձեր տունը, ձեր տեղը, ձեր օրհնությունը, ձեր երեխեքը անեծքի տակ են ընկնելու դրանց խաթր։ Դրանց հետ մի նստեք, ընկերներ, մի նստեք։ Փորձեք դուք իրանց ուղղեք։ Բարի ասեք, ասեք ախպեր, դա չար է, դա սխալ է, որ ասեմ որտեղից է էդի գալիս, ասեք Աստվածաշնչից է էդի գալիս, բայց հետները մի ընկերացրեք, ընկերներ։ Ես զարմանում եմ ձեր վրա, ընկերներ, ախր փոքր էլ չեք, ասենք 30-40 տարեկան տղամարդ եք, որ ձեր կյանքի, այն որ ասում եմ, մեծ մասն ապրել եք, բայց հələ չեք հասկացել, որ ուրիշի մեր կրծքերը ձեզ պետք է չերջանկացնեն։ Եթե դրանք ձեզ երջանկացնում են, ուրեմն ձեր մոտ մի բան փչացած է, ընկերներ։ Ուղեղի մեջ մի բան չի ձևավորվել։ Գնացեք դեպի Աստծուն, ընկերներ, գնացեք, ասեք իմ Աստված, փչացել է ուղեղս, նայում եմ մեկի մեկ մարմնին, բանը, հաճույք եմ ստանում, ասենք ինչ որ ուրիշ կնոջ, սարքի էդի մեջս, հաստատ հավատացած եմ, որ Աստված կսարքի, եթե գնաք Աստծո մոտ խնդրեք, բայց դուք չեք եթում, ընկերներ, դուք չեք ընտրում, նախընտրում եք խմելը, ծխելը, պոռնկություն անելը, քան իրականում ձեր կնոջը չնեղացնելը, ընտանիքին նվիրվելը եւ այլն։ Իսկ լրիվ հակառակ կողմով եք անում։ Ինչա որ այդ սատանան ձեր սրտին դրել է, որ ինչքան չար բան կա այս երկրի վրա անեք, ու համոզել է ձեր կարճ ուղեղին, որ դա բարի է, ընկերներ, դա ճիշտ է։ Որտեղից է ձեր ճիշտը ծնվում ու վերջանում, ընկերներ։ Եթե Աստվածաշնչից պետք է ճիշտը ծնվի։ Զարմանալով զարմանում եմ, ու դուք կանգնում ասում եք մենք լավ տղերք ենք, ախպեր։ Ես զարմանում եմ, այ ախպեր։ Քրիստոսն է կարող ասի լավ տղա եմ, դուք եք կարող ասեք լավ տղա եմ։ Որտուց եք այդ լավ տղությունը վերցրել, եթե այդ պոռնիկության մեջ եք թաթախված ու ձեր երդում ու Աստծո ու կնոջ ու քահանայի ու ժողովրդի առաջ զանց եք անում։ Ոնց կարաք դուք ճշտից խոսաք, դուք ճիշտը չգիտեք որտեղից է սկսում։ Ընկերներ, վայ ձեզ, ապաշխար եք, այդպես տղամարդկանց եմ ասում, որովհետև այս երկիրը կործանվում է ձեր մեղքերի համար, ճշմարտությունով ասում եմ։ Ոչ թե մի մեղադրեք իշխանավորներին եւ այլն, այդ ձեր պղծության համար այս երկիրը մատնվում է ծախվելու, ստրկանալու, վառվելու, չգիտեմ, պատերազմների ու մնացածի։ Այ իսկ ձեր պատճառով։ Դրա համար ապաշխարեք, ընկերներ, ապաշխարեք։ Ես իրականում չեմ դատում։ Դատողը մեկ Աստված է, որ իր դատը արդեն արել է, բայց հետ կանգնեք, ընկերներ, կոչ եմ անում ձեզ, որպես ձեզ ախպեր, որպես ձեր ընտանիքը սիրող մարդ, ճիշտը չեմ էլ ճանաչում շատերի ընտանիքները, բայց կոչ եմ անում, որովհետև որ ընկնեք այդ անդունդից, վայ ձեզ, Առակաց գրքում գրած ասում է, այդպես մարդը նման է, որ, ասենք, չգիտեմ, ինքը իրան տանում է, բան, բանտ, ոնց ասեմ, ասենք, ծիտը, որ այդ թվում է բռնվելու, այ տենց ասում է, այ տենց հիմար է այդ մարդը։ Փոխվեք, ընկերներ, փոխվեք։ Խնդրանքս դա է։ Բարկությունը իրականում բորբոքվում է, որ ձեր իրականում ձեր անդիր կանանց թողած գնացել եք, չգիտեմ, փշերին եք նայում, կոպիտ եմ ասում։ Փոխվեք, ընկերներ, կոչ եմ անում, որ փոխվեք։ Մի գնացեք այդ ճանապարհով, շատ չար է ճանապարհը։ Ձեր երեխեքն են անեծքը ժառանգում, գոնե ձեր երեխեքի սիրո համար, էլի կնգալ չեմ ասում։ Եթե իրապես սիրում եք այդ երեխեքին, հետ կանգնեք այդ ճանապարհից։ Գնացեք դեպի Աստծուն, Աստված կբժշկի, կփոխի, կվերականգնի, Աստված այն ինչը որ վայել է լավ տեղում կդնի ձեր սրտի մեջ, որ բացի էլ որ դուք չեք ընկնի, մնացած ընկածներին էլ կկանգնացնեք, կասեք, ոչինչ, ախպեր, ես էլ եմ քո օրինել է, տես, դզվել եմ, իմ ընտանիքն էլ ամուր է։ Սրանով էի ուզում կիսվել, ընկերներ, սրտից ցավից եմ իրականում նեղված խոսում, պատկերացրեք, որովհետև շատ-շատ երեխան, որ այդ պիղծությունը արդարացնում են, վայ դրանց, Աստծո սաղ բարկությունը դրա վրա է մնում, այդ մարդկանց վրա է մնում, վայ այդ գյադեքին, վայ։ Էս էի ուզում ասել, ընկերներ, օրհնելով օրհնում եմ նրանց իրականում, որոնք որ ապաշխարելու սիրտ ունեն, այդ չար ճանապարհներից հետ կկանգնեն։ Օրհնված լինեք Հիսուս Քրիստոսի անունով, անուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։